44 օրվա զինված պայքարից հետո վերջ տրվեց երկարաժամկետ արճակատմանը։ Ղարաբաղի վերաբերյալ Երակոմ հայտարարությունը կարևոր քայլ է տարածաշրջանում ամուր ու երկարաժամկետ խաղաղության հաստատման գործում։ Դա կրկին անգամ ընդգծվել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եւ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հանդիպման ժամանակ։ Համաձայնագրերի տեքստի մշակման գործում շատ ակտիվ եւ արդյունավետ մասնակցություն է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Ադրբեջանի Հանրապետության ղեկավարի խոսքով այս փաստաթղթի հաջող իրագործումը մեծապես կախված է Ռուսաստանի ղեկավարի ստորագրությունից։ Իլհամ Ալիևը բարձր է գնահատել Թուրքիայի նախագահի դերը տարածաշրջանում անվտանգության միջոցառումների ամրապնդման գործում։ Մենք բոլորս քաջատեղյակ ենք կարգավորման գործընթացի բոլոր ձախողումներին, բայց ուրախ եմ, որ մեզ հաջողվեց հասնել այն որոշումներին, որոնք թույլ կտան ինչպես Ադրբեջանի ժողովրդին, այնպես էլ Հայաստանի ժողովրդին խաղաղ ապրել, փորձել բուժել պատերազմի վերքերը, փորձել մտածել ապագայի մասին, համատեղ ապագայի մասին, մեզ համար անվտանգ ապագայի մասին, մեր հարևանների համար, և դրանով հանդերձ ավանդներ դնել մեր տարածաշրջանում անվտանգության ամրապնդման մեջ։ Ուրախ ենք նաև, որ Մինսկի խմբի մյուս անդամները, որոնք միջականորեն չեմ մասնակցել հայտարարության կետերի մշակմանը, թեկուզ ուշացումով, բայց այդուհանդերձ նույնպես արտահայտել են իրենց վերաբերմունքը, դրական վերաբերմունքը հայտարարության տեքստի վերաբերյալ։ Ադրբեջանի նախագահը ընդգծել է, որ հույս ունի այլևս չլսել Ղարաբաղյան հակամարտություն արտահայտությունը։ Այժմ պետք է քննարկվեն միայն զարգացման, պատերազմի հետևանքների վերացման հետ կապված նորություններ։ Ռուսական կողմը հավատարիմ է նման դիրքորոշմանը, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Ինչպես դուք ասացիք, հարգելի Իլհամ Հեյդարովիչ, ոչ բոլորը միանգամից ընկալեցին այս համաձայնագիրը, փորձելով այն մեկնաբանել ոչ թե արդյունքի տեսանկյունից, որը բաղկացած էր արյունահեղության ավարտից և խաղակյանքի անցնելուց, ինչպես նաև վերակառուցման գործընթացների հաստատումից, հումանիտար խնդիրների լուծումից, նրանք փորձեցին մեկնաբանել աշխարհակահաղական խաղերի պրիզմայով, ինչը իհարկե չի համապատասխանում ժամանակակից աշխարհի պահանջներին։ Մենք հատկապես գնահատում ենք այն, որ Ադրբեջանի նախագահ հարգելի Իլհամ Հեյդարովիչը անփոփոխ կերպով ընդգծում է այս տարածաշրջանում հաշտության խնդիրը, որը մեր խորին համոզմամբ կազմում է հետագա աշխատանքի ամբողջ իմաստը, եթե մենք իսկապես մտածում ենք մարդկանց, այլ ոչ թե ինչ-որ ներմուծված շահերի մասին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ընդունել է նաև Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի գլխավորած պատվիրակությանը։ Կողմերը քննարկել են Ադրբեջանում ռուս-թուրքական հրադադարի ռեժիմի դիտարկման կենտրոն ստեղծելու հարցը։ Նրանք վստահություն են հայտնել, որ կենտրոնը կդառնա այս տարածաշրջանում կայունության և անվտանգության ամրապնդման կարևոր տարր։ Ռուսաստանի, Ադրբեջանի, Հայաստանի պետությունների ղեկավարների կողմից ծրագրի իմ կարծիքով պատմական հայտարարության ընդունումից հետո շատ ժամանակ չի անցել, բայց խաղապահ զորակազմը, խաղապահ ուժերը ստանձնեցին որոշված դիրքերը, այսինքն այնտեղ վերահսկողության տակ են վերցրել 23 դիրքեր մայրուղու կողմում, որպեսզի ապահովել շփման գծում անվտանգությունը։ Սկսվել է փախստականների վերադարձը, այսօր կատարված բոլոր աշխատանքները բնականաբար տալիս են իրենց արդյունքը։ Ինչպես նշեցիք, այս ընթացքում գուցե բացառությամբ աննշան փոխ հրաձգությունները, հրադադարի ռեժիմը պահպանվում է, և ես վստահ եմ, որ այսօր էլ այդպես կլինի։ Ադրբեջանի նախագահը հույս է հայտնել, որ այսօրվա հրադադարը և Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման վերաբերյալ հետագա ծրագրերը դրականորեն կընկալվի հայկական կողմից։ Այս դեպքում, Իլհամ Ալիևի խոսքով, հնարավոր կլինի տարածաշրջանում ստեղծել նոր իրավիճակ, համագործակցության իրավիճակ, կայունության ու անվտանգության ամրապնդման իրավիճակ։ Սրանից կշահեն բոլորը, հատուկ ընդգծել է պետության ղեկավարը։